Հուսով եմ պատերազմը կավարտվի, մենք տուն կգնանք ու հանգիստ կքնենք։ Մենք այստեղ ենք, որովհետև ոչինչ այլևս չունենք։ Նրանք ռմբակոծեցին մեր տներն ու ավերեցին դրանք։ Կյանքն այստեղ դժողքի է նման, սա արդար չէ, մեզ ասացին տարհանվեք, գտանք մի մեքենա ու այստեղ եկանք։ Իսրայելական ռումբերից ու արկերից հրաշքով փրկված երեխաները պատմում են իրենց մանկության սարսափների մասին, երազելով մի օր վերադառնալ տուն, դպրոց ու բակ, քնել իրենց տակ անկողնում եւ այլևս երբեք չդողալ ցրտից ու վախից։ Արկերից հեռու, սակայն պատերազմին շատ մոտ, Գազայի հատվածն ամբողջությամբ առաջնագիծ է դարձել, որտեղ հայտնված խաղաբնակիչներին սպառնում են ոչ միայն օդից, այլև ցամաքից։ Միջազգային կազմակերպությունները նահանգում են Գազայում կայծակնային արագությամբ խորացող ճգնաժամի մասին, Իսրայելի բանակի տվյալ Լով Գազայի հյուսիսային շրջաններից տարհանվել է առնվազն 800 000 պաղեստինցի։ Կրկին հրթիռներ են ընկել Ալ-Քուց հիվանդանոցի մոտ։ Զոհերի մեծ մասը կանայք ու երեխաներ են։ Խախտելով պատերազմի բոլոր կանոնները, Իսրայելի ռազմաքաղաքական վերնախավը որոշել է գնալ մինչև վերջ, որոշելով անցնել գործողությունների երրորդ փուլին, ցախալն այս գիշեր թիրախավորել է Համասի հարյուրավոր ռազմական օբյեկտներ։ Մարտեր են ընթանում նաև Համասի թունելներում, որոնք Իսրայելի առանցքային թիրախներն են։ Բենյամին Նեթանյահուն մերժել է Գազայի հատվածում հրադադարի կոչերը, մեջբերելով հատված Աստվածաշնչից։ Նեթանյահուն հայտարարել է, որ այժմ պատերազմի ժամանակն է։ Calls for a ceasefire. Հրադադար հաստատելու կոչերը նշանակում են, որ Իսրայելը պետք է հանձնվի Համասին ահաբեկչությանը բարբարոսությանը։ Նման բան երբեք չի լինի։ Բիբին չի պատրաստվում հրաժարական տալ, թե պետ վարչապետն ու կաբինետը լուրջ տարաձայնություններ ունեն։ Ռազմաքաղաքական ղեկավարության դժգոհությունները պատերազմի մարտավարության հարյուրավոր պատանդների վերադարձի ձախողման շուրջ են։ Համասն ավելի քան 200 իսրայելցի պատանդ է պահում, այդ թվում 33 երեխա։ Իմ կյանքի ամենասարսափելի հեռախոսազանգը ստացա։ Դուստրս լաց լինելով ասաց. «Մայրիկ, ես սարսափում եմ, արյունաքամ եմ լինում, վախենում եմ, որ ինձ կսպանեն»։ Պատերազմը կանգնեցնելու օրակարգով Միացյալ Էմիրությունների նախաձեռնությամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում արտահերթ նիստ է անցկացվել Գազայում արյունահեղությունը դադարեցնելու կոչերով։ Միացյալ Նահանգների եւ Արևմտյան մի շարք երկրների դիրքորոշումը կատվածահար է արել ամբողջ գործընթացը։ Մինչև այժմ չի հաջողվում կրակի դադարեցման բանաձև ընդունել։ ՄԱԿ-ում Իսրայելի պատվիրակության դեմարշը ներկաներին եւ ամբողջ աշխարհին հիշեցրել է Հոլոկոստի սարսափով անցած հրեաների ճակատագիրը։ Just like my grandparents and the grandparents of millions of Jews. Ինչպես իմ եւ միլիոնավոր հրեաների տատիկներն ու պապիկները, ես եւ մեր պատվիրակությունը կկրենք այս դեղին աստղերը։ We will wear this star. Մենք կլինենք այս աստղերով այնքան ժամանակ, մինչև դուք կդատապարտեք Համասի իրականացրած սպանությունները եւ կպահանջեք անհապաղ ազատ արձակել մեր պատանդներին։ ՄԱԿ-ում Իսրայելի պատվիրակությունը դեղին աստղերը կրում է որպես հպարտության խորհրդանիշ, որպես հիշեցում, որ հրեաներն ինքնապաշտպանության երդում են տվել։ Իսրայելն ամեն գնով փորձում է կանգնեցնել Հոլոկոստի կրկնությունը, վանկարկելով այլևս երբեք, սակայն ով է կանգնեցնելու պաղեստինցիների ցեղասպանությունը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։